Սևադա Ղազարյան, ՖԻՊ։ Պարոն Փաշինյան, ես նախ միջև հարցնել կուզեի մի փոքր հանդրանալ ձեր 100 կետերին, որոնք հանդրանացաք, մեծ մասամբ չէ, մի քանի կետերով համաձայն չեմ, որովհետև կամ դրանք դեռ փաստ չեն, կամ դրանց հակառակմտումները փաստացի ապացուցված, և սուպեր վարչապետության չարչրված թեմային կուզեի մի փոքր հանդրանալ։ Որ կետն է օրինակ փաստ չէ։ Օրինակ պատմիչակույթային արժեք կոթողների վերացումը բացառված է, բայց բացառումից հետո Արմի 23 շենքի պատը քանդվեց։ Մենա շնորհիդ բայկա Որ շենքի պատը Արմի 23 Ինքը ներողություն, բայց ինքը մեր կառավարության օրոք դրա հետ կապված տակից քանդելու process չի եղել։ 5 հանդատի արդյունքում քանդվել է։ Այդ Կովկասի գերուհիասմակը պես тоже я разрушил, да? Իմի այդ շենքն ենք մենք քանդել։ Ես ասում եմ, որ կառավարությունը վետո ա դրել շենքերը պատմամշակութային քանդելու որոշում չի կարող կայացնել։ Լավ, խնդիր չկա։ Եթե էլի տենց կետ կա, որ կասկածի տակ է։ Ես չեմ կասեմ։ Ես մեկ ուրիշ փաստի կուզեի անդրադառնալ։ Անցյալ տարվա մայիսի 1-ին ազգային ժողովի ձեր ելույթում դուք սուպեր վարչապետություն ներկայացրել էիք որպես լիազորությունների անսահմանափակ լիազորության շրջանակ ու որպես օրինակ բերել էիք ԱԱԾ-ը և ոստիկանությունը, որոնք պետք է պարտարի դառնան նախարարություն, ձեր խոսքերն ասում դրանք պարտարի պետք է դառնան նախարարություններ, որովհետև եթե մենք չհրաժարվենք այդ լիազորությունից, ինչու ենք տարբերվել նախորդներից։ Բնականաբար պարոն Փաշյան, դուք տարբերվեք նախորդներից ձեր լեգիտիմությամբ, բայց դուք այսօր այդ նույն հարցին պատասխանեցիք, վարչապետը կանգնում է կամի լույսի տակ, այլ դրանից ավելին չեք ուզում։ Ես չեմ ուզում մտածեմ, որ ին վարչապետը սուպեր լիազորությունները վերջանում են կամի լույսի տակ կանգնելով։ Խնդրեմ, պարզաբանեք, ինչն է փոխվել ձեր դիրքորոշման մեջ, ինչն է ժամանակ, ինչ որ նպատակարմար, այսօր ոչ նպատակարմար լիազորությունների որոշակի կրճատման ձեր։ Տեսեք, նախ ես չեմ ասում, ես կարմին լույս տակ կանգնելը որպես մի օրինակ վերեցի, որպես տասնյակ օրինակ։ Պատգամ օրներն էլ էին կանգնում կարմին լույս տակ, անցնում կարմին լույս տակ ժամանակին։ Հիմա վատա որ կանգնում են, թե լավ։ Չէ, շատ լավ։ Հա, ասենք նաև շաքարավազի կամ ուրիշ բանի ներկրման արտահանման քվոտա տալը։ Հիմա տեսեք, ազգային անվտանգության ծառայության հետ կապված հնչում է այսպիսի հարց։ Նախ ասում եմ, եթե որևէ մեկ մտածում է, թե նախարարը պակաս ենթակա է վարչապետին ենթակա մարմնի ղեկավար, ինքը սխալվում է։ Բայց հետո ասում են, չէ՞, որ դուք ոչ մի քննադատություն չեք լսում, մի բան ասում եք, միանձնյակ տենց որոշում եք։ Հիմա այս դեպքում առաջացել են մտահոգություն։ Ի՞նչն է մտահոգություն։ Ասում են, որ եթե ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը լինի քաղաքական կարգավիճակ, այսինքն այդ պաշտոնում օրենսդրույթին հնարավոր լինի նշանակել քաղաքական գործիչ, մենք կունենանք նոր Սերժ Սարգսյանի էֆեկտ։ Որն է Սերժ Սարգսյանի էֆեկտը։ Երբ որ քաղաքական գործունեության մարդը ոչ թե պրոֆեսիոնալ զինվորական է, այլ քաղաքական գործիչ է, որը ունի քաղաքական նպատակներ։ Եվ երբ որ ինքը ունի քաղաքական նպատակներ, ազգային անվտանգության ծառայության և Սերժ Սարգսյանի դեպքում նաև ոստիկանության պետ էլ է ինքը եղել, այդ օպերատիվ լծակները օգտագործվում է սեփական քաղաքական ազդեցությունը ուժեղացնելու համար։ Եվ քաղաքական դաշտում կան այդպիսի դիրքորոշումներ, որ մենք չենք ուզում, որ քաղաքական գործիչը մեր մրցակիցը, մեր մրցակիցներից որևէ մեկը լինի քաղաքական գործիչ և միևնույն ժամանակ ազգային անվտանգության ծառայության տնօրեն։ Շատ պարզ փաստարկ է։ Հիմա պետք է հաշվի առնենք, հիմա օրինակ եթե ազգային անվտանգության ծառայության տնօրենը չի կարող և չպետք է զբաղվի քաղաքականությամբ, սա է սկզբունքը, ուզում ենք փոխենք այս սկզբունքը, թե չենք ուզում։ Ուզում ենք, հիմա եկել է այսպիսի փաստարկ ի հայտ եկել։ Ես օրինակ, երբ որ մենք ասում ենք, ես ասել եմ կառավարությունում, ասել եմ այս պուակները, ծիգերը, բաները ամբողջը լուծարում ենք, հիմնադրամները, որոնք զուգահեռ կառավարության գործառույթ են իրականում, ասել եմ, բայց սա եղել է իմ ուղիղ հանձնարարականը, ասել եմ, բայց քննարկման ցանկացած փուլում, եթե ի հայտ տա գալիս փաստարկ, որը մենք նախորդ փուլում չէինք հաշվի առել, չէինք քննարկել, մենք այդ փաստարկը պետք է հաշվի առնենք և քննարկենք։ Սա պարզ տրամաբանական մոտեցում է։
Հիմա մենք ուզում ենք, որ ազգային անվտանգության ծառայությունը, ընտրությունը հետևյալն է, կամ ազգային անվտանգության ծառայությունն ու ոստիկանությունը ղեկավարում են ոլորտի պրոֆեսիոնալներ, որոնց առաջ մենք օրենսդրորեն եւ դնում ենք նախապայման, որ իրենք քաղաքականությամբ չպետք է զբաղվեն, կամ մենք դնում ենք դա դարձնում ենք քաղաքական պաշտոն եւ այդ պաշտոնի նշանակում ենք քաղաքական գործիչ։ Հիմա մարդիկ կան, ասում են, եղբայր, մենք այդ պատմությունը մի անգամ տեսել ենք։ Երբ որ մեր ներքին գործերի նախարարը, ազգային անվտանգության նախարարը եղել են քաղաքական գործիչներ, եւ դրանք ներքաղաքական կյանքում առաջացրել են բարդություններ, եւ այդ բարդությունների հետևանքները մենք միջև 2018 թվականի ապրիլ ամիսը զգում էինք։ Հիմա ինձ գալիս են, ասում են, հա լավ, ասել ես, բայց ես մենք էս փաստարկ ունենք, էս փաստարկը լսում եք, թե չեք լսում։ Հիմա դուք ուզում եք մենք փաստարկ լսենք, թե ուզում ենք չլսենք։ Ես էդ եմ ուզում հասկանալ։ Ես ընդհանրապես պրոբլեմ չունեմ ազգային անվտանգության ծառայությունը դարձնենք, չգիտեմ, նախարարություն, դարձնենք քաղաքապետարան, գյուղապետարան, ինչա պետք, ես խնդիր չունեմ, ես ուրիշ բան եմ ուզում հասկանալ։ Հարցը հետևյալն է, ուզում ենք քաղաքական գործիչը ունենա ուրիշ քաղաքական գործիչների վրա վերահսկողություն սահմանելու լծակ։ Ուզում ենք, թե եթե ուզում ենք, ուզում ենք։ Սրա մասին է խոսքը։ Ես ուզում եմ էլի ասում եմ, բովանդակության խնդիրը նրա մասին է, որ պետք է ազգային անվտանգության ծառայությունը վերահսկվի խորհրդարանի կողմից։ Հիմա մեր խմբակցության ղեկավարը հայտարարել է, որ անենք սահմանադրական փոփոխություններ, երբ որ չորեքշաբթի օրվա հարց ու պատասխանին մասնակցում են ոչ միայն կառավարության անդամները, այլև ԱԱՑ տնօրենը, ոստիկանության պետը, պետեկամուտների կողմը, ով ուզում է։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենը գնացել է պետ բանի ազգային ժողովի, հանձնաժողովի նիստին է մասնակցել քանի անգամ։ Հա, ասուլիսներ էլ է տալիս։ Ես ուզում եմ հասկանամ, մենք բովանդակության հետևից ենք, կամ բան են արել, ասում են, ռեպորտաժ են արել, ասում է, բանը, նա ասաց հարցազրույցի մեջ, որ հանրապետական կուսակցությունը պետք է բան արվի, կասեցվի, չի կասեցվի, ստորի մեկը, ոնց խոսնում, Ժորժյան, կուսակցության կասեցնելու մասին որոշումը պետք է կայացնի սահմանադրական դատարանը, մեր այսօրվա օրենսդրությամբ, կուսակցություն կասեցնելու համար պետք են օրենսդրական որոշակի հիմքեր, իրեք հիմքեր։ Իմիջալոց ժամանակին, ես 2017 թվականի ամռանը, մի օրենսդրական նախագիծ էի գրել, եւ որ ելք խմբակցության ղեկավար էի, որ հնարավորություն պիտի տար նաեւ ընտրությունների համակարգային կեղծմանը ներգրաված քաղաքական ուժերին բան անել, կասեցնել այդ հիմքերի մեջ, դա էլ ավելացնել, ցավոք սրտի ելքմբակցության իմ գործընկերները չհամաձայնվեցին, որ այդ նախագիծը դնեմ շրջանառության մեջ։ Երկրորդ, չգիտեմ, քննարկեցինք տենց, երկրորդը, հաջորդը, հանրապետական կուսակցությունը կասեցնելը պոզով պոչով, հա՞, բա հանրապետական կուսակցությունը այսօր որ կասեցված չի, բա ի՞նչ է։ Այս ժողովուրդն է կասեցրել հանրապետական կուսակցությունը։ Այս, հա՞, այդ անեկդոտը գիտեք, այն բանի Դեմիրճյանի ու բանի, Դերենիկ Դեմիրճյանին ու Ավետիք Սահակյանին վերակ, որ ասում է, դու էլ ասա, այդ թո ասեն, եթե ասելով է, թո ասեն։ Հանրապետական կուսակցությունը ասում է, չի, որ ես… Հանրապետական կուսակցությունը 95 թվից իշխող ուժ է Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ինքը խորհրդանական ընտրություններում խորհրդանից դուրս է մնում։ Ընդ որում ոչ թե ինչ-որ մեկի կամքով, այլ ժողովրդի ընտրության, ազատ արդար թափանցիկ ընտրություններով։ Եվ ընտրությունները լինում են այնպիսի, որ նույնիսկ սահմանադրական, այդ հանրապետական կուսակցությունը սահմանադրական դատարան չի դիմում։ Հա, ինչ անենք, ես չեմ շտապում, ինչ-որ մեկը շտապում է։ Ես ճիշտն ասած, այս անգամ էլ իմ երազանքների ասուլիսը չի ստացվելու անել։ Իմ երազանքների ասուլիսը գիտեք որնա, որ վերջին լրագրողը այստեղից դուրս գա, գնա արդեն, էլ մարդ չլինի, ես ամենավերջինը գնամ, բայց այսօր էլ չի ստացվի, որովհետև 4:30 կառավարությունն ազգային ժողով հարց ու պատասխանն է և չեմ կարող չսահմանափակել ժամանակը։ Հա՞,
Հա, բայց ես այն ժամանակ չգիտեի, որ էլի այդ այն խոստումն է, որ չեմ կատարել, որովհետև այն ժամանակ չէի հաշվել, որ այսօր ազգային ժողովի նիստ կա եւ կառավարություն ազգային ժողով հարց ու պատասխանն է։ Սենց այդ էս արդեն բանաս է, արդեն տեղերից հարցեր ենք տալիս։ Չէ, ձեր ռեպորտաժը, բայց գլխի չենք, ոչինչ հետո էլի հարց կտա, խնդիր չկա։